Առավոտյան 8-ին Երևանի համար 42 երթուղին սպասարկող Hyundai Magnish-ի ավտոբուսը բախվել է ծառին ջրաշխարհի մոտակայքում։ Վթարի հետևանքով 3 մարդ է տուժել ըստ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության։ Շամշանքոմը տեղեկացնում է 5 վիրավորի մասին։ Վարորդը եւ 4 ուղևորները տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Հնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզում են վարորդի եւ վիրավորների ինքնությունը։